find some new inventions, shall we? All right, we're going to go this way. Let's see what we can find. Թեև ռոբոտները դեռ չեն կարող մարդկանց փոխարինել բարդ առաջադրանքներ կատարելիս, այնուամենայնիվ 2017 թվականին նրանք մեծ տեղ զբաղեցրեցին մարդկանց կենցաղում։ Տարվա ընթացքում բազմաթիվ տեխնոլոգիական ցուցահանդեսներում ներկայացվեցին նորանոր հնարավորություններով օժտված ռոբոտներ։ Բեռլինի միջազգային կանաչ շաբաթի շրջանակներում ներկայացված ռոբոտները կերակրում էին կովերին և միմյանց կապում տարբեր ֆերմաներ։ Իսկ Փոլ անունով ռոբոտը Բեռլինի պատկերասրահներից մեկի հաճախորդն դիմանկարներն էր պատկերում 5 տարբեր ոճերով։ Տարվա ընթացքում Վաշինգտոնի բնակիչներն էլ սովորում էին մայթերը կիսել ուտելիք առաքող ռոբոտների հետ։ Հանովերում անցկացված ցուցահանդեսի ռոբոտներից մեկն էլ սուրճ էր պատրաստվում։ Սակայն արդյոք մարդիկ պատրաստ են աշխատանքը զիջել ռոբոտներին։ Ցուցահանդեսի այցելուներից Հեմաշուի խոսքերով, երբ ռոբոտն է սուրճ մատուցում, պարզապես գնում ես այն և վերադառնում աշխատավայր, իսկ երբ վաճառողը մարդ է, զրույցի ես բռնվում և երբեմն փոքրինչ ուշանում։ Մեծ Բրիտանիայի մի ընկերությունը Miro անունով ռոբոտ է ստեղծել, ով զրույցի է բռնվում տարեց մարդկանց հետ, չթողնելով, որ վերջինները ծանր Իսկ ահա Պեկինում կայացած ցուցահանդեսի ժամանակ մարդկանց հիացրել էր իտալացի դիզայների ստեղծած Թեոտրոնիկ անունով ռոբոտ դաշնակահարը։ Սակայն IET-ի ընկերության նախագահ Ջերեմի Ուոթսոնի խոսքերով մարդկանց հաճելի է աշխատել և շփվել միմյանց հետ։ Նրա կարծիքով դեռ երկար ժամանակ կպահանջվի, որպեսզի ռոբոտները կարողանան փոխարինել մարդկանց։ Ներկայացվեցին ռոբոտներ, որոնք փրկարարներին օգնում են որոնողական աշխատանքներում, ռոբոտներ, որոնք սուզվում են օվկիանոսների հատակը և օգնում հետազոտությունների ժամանակ, որոշ ռոբոտներ էլ ի վիճակի են ինքնուրույն հետազոտություններ կատարել տիեզերքում։ Թեև շատ մարդիկ վախով և թերահավատորեն են մոտենում ռոբոտներին, այնուամենայնիվ վերջիններս աստիճանաբար ինտեգրվում են մարդկանց աշխատավայրեր և նույնիսկ բնակավայրեր։